Թող Աստված այսօր էլ մեզ օրհնի իր ներկայության մեջ, թող Տիրոջ հոգու ներգործությունը ամեն մեկից վրա լինի, որ ուշադրությամբ Տիրոջ խոսքը լսենք, միտք առնենք, խոնարհվենք մեր Տիրոջ առաջին եւ մեր այստեղ ներկա գտնվել, այո, երկրպագություն լինի մեր Տիրոջը։ Ամբողջ սրտով, ասենց ասած, մեր համար որոշում ընտրություն ունենանք, ասելու սա, ահա ես Տեր, ինչ ես կամենում, թող քո կամքը լինի։ Աստված օրհնի մեզ մեր ընտրության համար, որտեղ ամեն բան գալիս է առաջերտին ընտրությունից, այսինքն նախ մարդը բնական է մտածում է իր հայրերի հետ կապված, վճիռ որոշում է կայացնում եւ երբ որ պահը գալիս է իր որոշման համեմատել քայլ է կատարում։ Իհարկե շատ հաճախ տկարանում է նաեւ լինում է նաեւ որ տկարանում է իր ընտրածը չի կարողանում կատարել, բայց եթե անկեղծ է ուղիղ Տիրոջ առաջին Տերը նրան պիտի զորացնի եւ բժշկի եւ ուժ պիտի տա, որ իր ընտրածը որ Աստծո ուզածն է, պիտի կատարի նա, կկատարի։ Ես ուզում եմ Տիրոջ ծառա Աբրահամից մի քանի, ասենց ասած, իր կյանքի վերաբերող մի քանի հատվածներ ընթերցեմ եւ իր նախանձավորությանը ուշադրություն դարձնենք եւ խրհատ առնենք։ Տեսնում ենք իրոք Աբրահամը Աստծո մարդ էր եւ Սուրբ Գիրքը նրան գովում է։ Շատ տեղերում, այո, գովում է եւ ներկայացնում է նրան որպես Տիրոջը լսող, Տիրոջը սիրող եւ Տիրոջ համար շատ շահագրգռված, շատ նախանձավոր անձնավորություն, որ փնտրում էր իր երկրպագած Աստծու, այսինքն Տեր Աստծու, Աստվածաշնչի ասենց ասած Աստծու փառքը։ Եվ կուզեմ մի քանի օրինակներով սա ուշադրություն դարձնենք մի երկու կողմով։ Տեսնում ենք օրինակ Աբրահամի նախանձավորությունը Տիրոջ փառքի համար հետևյալ հատվածում Ծննդոց 13-րդ գլուխ 10-13-րդ խոսքերը պիտի կարդամ, ընդհանրապես սա այն պահներ, ես հիշեցնեմ ձեզ, որ Աբրահամը եւ Ղովտը միասին են, եթե հիշում եք, մինչ այդ նրանք հարստացել էին, Տերը օրհնել էր, շատ ասենք անասուններ ունեին, հոտեր ունեին եւ անգամ եկավ մի իրավիճակ, մի պահ, որ նրանց մեջ անախորժություն վեճ առաջացավ ավելի շուտ նրանց հովիվների միջև, որովհետեւ չէր բավականացնում տարածքը եւ այդ խնդիրն առաջացավ։ Եվ եկավ պահը, որ պիտի ոնց որ ասած ուզեին թե չուզեին, պիտի ինչ բաժանում կատարվեր եւ Ծննդոց 13-րդ գլուխ 10-13-րդ խոսքերում տեսնում ենք այսպես է գրված, ավելի ճիշտ կներեք 8-ից կարդամ, 8-րդ խոսքից մինչև 13-ը։ Եվ Աբրահամն ասեց Ղովտին. «Թող իմ եւ քո մեջ եւ իմ հովիվների ու քո հովիվների միջև կռիվ չլինի։ Ըստ որում մենք եղբայրներ ենք։ Բոլոր երկիրը առաջիդ չէ, բաժանվիր ինձանից։ Եթե դու ձախ կողմը գնաս, ես աջ կողմը կգնամ։ Եվ եթե դու աջ կողմը գնաս, ես ձախ կողմը կգնամ։ Եվ Ղովտը իր աշկերը բարձրացրեց եւ տեսավ Հորդանանի բոլոր շրջակայքը, որ բոլորը ջրված էր։ Տերը Սոդոմը եւ Գոմորը կործանելուց առաջ մինչև Սեգովը Եհովայի դրախտի պես Եգիպտոսի երկրի պես էր։ Եվ Ղովտը Հորդանանի բոլոր շրջակայքը ընտրեց իր համար, եւ Ղովտը դեպի արևելք չվեց եւ միմյանցից բաժանվեցան։ Աբրահամը Քանանի երկրումը բնակվեց, Ղովտն էլ դաշտի քաղաքներումը բնակվեց եւ իր վրանը Սոդոմի մոտ բացավ։ Ուրեմն տեսնենք ինչպիսի ընտրություն Աբրահամը կատարեց։ Աբրահամը տեսնում ենք նախ ինչ իրավիճակ էր, վեճ, չէ, որ եթե այդպես շարունակվեր, մեծ անախորժություններ, մեծ խնդիրներ եւ կարելի ասել այդքան էլ հեշտ չէր իր համար, որ այդ օտարության մեջ, օտար տարածքում էր, չէ, գիտեք, ինքը դուրս էր եկել իր ազգից, իր ժողովրդից, իր բնակավայրից եւ մի օտար տեղում էր։ Եվ իր հետ կարելի ասել միակ հարազատ մարդը իր ազգակից, իր արյունակից, իր մոտիկ մտերիմ Ղովտն էր։ Այդպես չէր։ Եվ չկարծենք թե այդքան շատ հեշտ էր իրեն այդ քայլին գնալը։ Բայց ինքը տեսնում էր ապագան, որ այո, մեծ գայթակղություններ, անախորժություններ, խնդիրներ կառաջանար, վեճ, կռիվ եւ այլն։ Եվ Աբրահամը իր
ընտրությունը կատարեց, բաժանվեց այն մարդուց, որի հետ, ասենց ասած, լինելը, այո, պետք է նենց իրավիճակներ ստեղծել, որ Աստծուն պիտի չփառավորեր, Աստծուն փառք չէր բերի։ Մեկ տեսնում ենք, իսկապես շատ օրինակի համար շատ անհաճելի, տհաճ երևույթ է, երբ որ օրինակ երկու հավատացյալ մարդիկ, Քրիստոսին հավատացող մարդիկ իրար հետ կռիվ ունեն։ Ու շրջապատը, ասենք անհավատ մարդիկ ներկա են, տեղյակ են, իմանում են։ Սա բանը անարգում է Տիրոջ ճանապարհը։ Սա գայթակղություն է Տիրոջ համար։ Տիրոջ ճանապարհի համար ավելի ճիշտ կներեք։ Մարդկանց համար գայթակղություն է։ Եվ այո, սա այս բանը տեսնողը հաստատ շատ դժվարություններ կունենա հավատքի հետ կապված հարցերում։ Երբ որ տեսնի հավատացյալ հոգևոր մարդիկ, չէ, իրար, այսպես ասած, ոնց որ ժողովուրդն ասում, ուտում են, հա։ Դժվարություն առաջանում։ Եվ Աբրահամը որոշումը կայացրեց իր, չէ, որ բաժանվի Ղովտից։ Այսինքն իր բաժանման նախ առաջնահերթ պատճառը սա էր, որ հաճելի չէր Տիրոջը եւ Տիրոջ կամքը չէր այդպիսի իրավիճակը։ Եկել էր պահ, որ պիտի այդպես հարցը լուծվեր։ Եվ եթե անգամ ինքը այդպես մտերիմ իր հարազատ մարդուց պիտի բաժանվեր, ոնց որ այսպես էր նրա միտքը, թող այդպես լինի, միայն իմ Աստված փառավորի Աստծու ճանապարհին բիշ չլինի։ Եվ բացի դրանից հետաքրքիր է Աբրահամի ընտրությունն է եւ Ղովտի ընտրությունն է, այստեղ շատ այսպես սովորեցնող, տեսնում ենք, Աբրահամը չասեց, բեր անենց անենք, որ օրինակ հավասար լինի, քեզ էլ լավ տեղեր լինի, ինձ էլ լավ տեղեր լինի, կամ գուցե օրինակ մի մասը քեզ լինի լավը, մի մասն էլ ինձ լավ լինի, վատն էլ կիսենք, լավն էլ, չէ, ասեց, ես քո առջև դնում եմ ընտրությունը, առաջինը դու ընտրություն արա։ Եթե դու աջ գնաս, ես ձախ գնամ, ձախ գնաս, ես աջ։ Այդպես ասած, այսինքն լավ ու վատը չէր նայում ինքը։ Այլ էս էր։ Իրոք կարիք կար, որ այդ բանը կատարվի, թող Աստծո կամքը լինի, եւ տեսնում ենք Ղովտի ընտրությունը, Ղովտը ասма տեսա, որ բանը Սոդոմի մոտը շատ, ասենց իր այդ բնական է, հիմնական իրանց կարելի ասել աշխատանքը, որով հարստանում են կամ ունեցվածքը, որ կար, դա անասուններն էր, որ պահում են, անասնապահություններ, տեսավ այդ բանի համար շատ լավն է։ Ասма անգամ այսպես է Սուրբ Գիրքը նկարագրում, չէ, ասma Տիրոջ Եհովայի դրախտի նման էր, այնպես որ լավ էր տարածքը այդ գործի համար։ Եվ ինքը ընտրեց այդ կողմը, այնտեղ լինելը։ Բայց Աբրահամը ընդհանրապես ոնց որ ասած ոչ էլ անհանգստացավ, տեսնում ենք, որ վատը իրան ընկավ, լավը Ղովտը ընտրեց, ոչ էլ ասեց, այս ինչ ագահություն էր, այսպես, այլ ինքը բավարարվեց սրանով, ուրախ եղավ նրանից, որ ոնց որ ասած լուծվավ այդ վեճը եւ անարգություն չեղավ Տիրոջը կամ Տիրոջ կամքը եղավ։ Եվ պատահական չի, որ դրանից հետո Տերը Աբրահամի հետ ասма ինչ արեց, խոսեց եւ նորից հիշեցրեց այն օրհնության խոստումը տվել, որ Աստված խոսել էր Աբրահամի հետ հենց հանելու ժամանակ, որ հանել էր այն երկրից, բերել էր այստեղ։ Այսինքն այդ իր ընտրությունը, այդ իր Աստծուն հաճելի վարմունքը օրհնություն եղավ Աբրահամի համար։ Վկայություն եղավ հենց այդ խոսելով, խոստումը հիշեցնելով, որ իրոք Աստծուն հաճելի է, որ մարդը իր հաշվարկների մեջ ոչ թե իր անձնական բարեկեցությունն է, նյութական բարեկեցությունն է, բարեկեցության վրա իր հաշվարկներն անում, այլ Տիրոջ վրա է անում։ Ոչ թե լավ լինեմ, լավ լինի ինձ համար իմ նյութական կողմը, նյութական հարցերը, այլ Աստծո առաջին լավ լինեմ։ Աստված փառավորվի, Աստծո կամք կատարվի։ Եվ էսի իրոք, գիտեք ոնց է, մեր կյանքում մենք ապրում ենք կյանք, Աբրահամի հետ այսպես պատահեց, դա չի նշանակում մեր կյանքում ընդհանրապես այդպիսի, այսինքն ընտրության իրավիճակներ չի ստեղծվի, այդպես բան չկա, ստեղծվում է։ Հարցեր, որ իրոք մարդը կարող է ընտրել եւ իր բարեկեցությունը ապահովել, բայց գուցե ասենց ասեմ, Աստված չփառավորի կամ Աստված իր հետ չլինի։ Եվ այստեղ ոնց ասած Տերը կանգնում է եւ սպասում է, ինչպես կվարվի հոգեվոր մարդ։ Շատ կարևոր է մեր ապագա օրհնության Տիրոջ խոսելու, առաջնորդելու հետ կապված, ոնց որ այդ վճռական պահին մենք ինչ հաշվարկ ենք անում։ Մեր նյութականի համար, թե Աստծո համար։
Աստված փառավորվի, թե մենք օրինակ լավ ապրուստ ունենանք։ Թողտերը օրհնի մեզ, իհարկե մենք շատ հաճախ լինում է, որ մարդը հենց տեսել ենք էլ ղովտի ընտրություն է կատարում։ Այսինքն ինչ որտեղ հենց ոնց որ ղովտը արեց իր լավի համար ուրիշ բան չեր մտածում։ Հետագայում որ օրինակ ուշադրություն եք դարձնում, ճիշտ է, ասենք օրինակ ղովտը ինքը չգիտեր, Սուրբ Գիրքը ստեղ ասում է Սոդոմի մարդիկ շատ չար էին, մեղավոր էին Տիրոջ առաջին։ Հիմա չգիտենք ղովտը գիտեր թե չգիտեր այդ չարության մասին այդ ժողովրդի, տենց հստակ չեն կարող ասել, որ իմանալով գնաց այդ չար ժողովրդի մեջ ապրեց հանուն իր ունեցվածքի, չեն կարող ասել, չի ասում Սուրբ Գիրքը։ Բայց հետագայում ինքը տեսա, որ այդպես է, որովհետև ապրեց այդ ժողովրդի մեջ, անգամ հիշում եք, պա եկա, որ այդ ժողովրդի մեջ լինելով, մոտ լինելով պատերազմ եղավ, չէ, հիշում եք, եկան Սոդոմի, ասենք Սոդոմը գրավեցին, այդ թագավորը փախավ, Սոդոմի ժողովրդին գերի արեցին, ունեցվածքը վերցեցին, դրանց հետ միասին նաև Ղովտին իր ունեցվածքով, իր ընտանիքով տարան գերության։ Եվ հիշում եք, Աբրահամը նորից, ասենք, քայլ կատարեց, ազատելու փրկեց, բերեց։ Այսինքն կարելի ասել Ղովտը տեսավ, ովքեր էին, ինչ մարդիկ էին, չէ։ Հաստատ ապրելով իր ասմոտ արդեն գիտեր։ Մի անգամ ոնց որ նրանց մեջ լինելով, նրանց մոտիկ լինելով, նրանց վրա եղած չարիքը իրեն հասավ։ Պատերազմը հենց Ղովտի դեմ չէր, Սոդոմի թագավորի, ժողովրդի դեմ էր, բայց իրանց հետ միասին լինելով ինքը ընկավ այդ չարիքի մեջ։ Բայց որ նայում եք Աբրահամը փրկեց, ազատեց նրան, բայց ինքը նորից գնաց այդտեղ ապրեց։ Հետաքրքիր է։ Եվ տեսնում ենք նաև մեկ ուրիշ տեղ, ասենք, նյութականի հետ կապված, գիտեք ոնց է, Տերը հետաքրքիր մի խոսած ու ստրանով ծանրակշիռ դարձրեց հետևյալը, այդ մամոնայի համակարգը, նյութականը, դա մեծ ասենց ասած ճնշողը, աշխարհի վրա մեծ ճնշում ունի։ Շատերը հենց նրա ծառայության մեջ են, ինչ ասես, չես կարող ինչ երկու տիրոջը ծառայես, չէ, Աստծուն եւ մամոնային։ Այսինքն Աստծուն հակակշիռ հանդես եկավ ինչը մամոնան։ Եթե մարդը մամոնայի ծառայություն անի, ինքը իրոք ոչ Աստծո փառքի մասին կմտածի, ոչ իր Աստծուն կարող է ծառայել։ Դրանք ասած բևեռներ են, տարբեր կողմեր են, չես կարող մեկին էլ մյուսին էլ միաժամանակ ծառայես։ Թող Աստված օրհնի մեզ իհարկե այս հարցերում, որ իրոք Տիրոջ փառքը փնտրողներ լինենք։ Հետագայում որ ուշադրություն ենք դարձնում, պատմությունը մենք լավ գիտենք։ Ով ընտրեց իր ունեցվածքի, չէ, համար, որ լավն է տեղերը, ապրեց այնտեղ, գուցե ունեցվածքը շատացրեց։ Բայց հետո գիտենք պատմությունը, եղավ, ասենք, հիշում եք Տիրոջ դատաստան այդ քաղաքների վրա, եւ Ղովտը էլ ունեցվածք էլ չկարողացավ, չէ, մի բանը տեղի ստաներ։ Ինքն ու իր ընտանիքը, իր երկու աղջիկները եւ կինեն էլ կնոջն էլ ճանապարհին էլի կորցրեց։ Այսինքն ինչին ձգտում էր, կարելի ասել, ինչի պատճառով այդ ընտրությունը կատարեց, ապրեց այդ միջավայրում, նեղություն էլ քաշեց, այդ ինչի համար դա եղավ, այդ էլ կորցրեց։ Այդ էլ իրան չմնաց։ Էս էլ գիտեք ինչ, մի խրատ է մեզ համար, որ մենք իրոք ուշադրություն դարձնենք։ Երբ որ օրինակ ընտրության հարց կա, որևէ բանի հետ կապված, ասենք, աշխատանքա, հրավերքա, գուցե դուրս գնալը եւ այլը, մենք պիտի ասենք չափանիշը, որ պիտի քննենք, որ համարենք որն է մեզ համար բարի, ճիշտ պիտի ընտրենք։ Մենք պիտի Աբրահամի չափանիշ ընտրենք, ոչ թե Ղովտի։ Այսպես է։ Անկամ մարդը պիտի ոչ միայն իր անձի համար հաշվար կանի, նաև օրինակի համար իր ընտանիքի համար էլ հաշվար կանի։ Լուշացություն դասեք, Ղովտը գնաց այդ չար մարդկանց մեջ ապրեց, չէ՞։ Եվ ինչ կատարվեց։ Այդ մարդկանց մեջ մեծացան իր երեխեքը։ Ու իրանց համար սովորական էր այդ միջավայրի չարություններն ու պղծությունները։ Ղովտն էր ամեն օր տանջվում, գրված է արդար Ղովտը տանջվում էր, չէ՞, դրանց չարությունը տեսնելով։ Բայց որ նայում ես աղջիկների իր համար, այն անգամ այն աշճան իրանց միտքը, իրանց ասենք այդ զգայարանները բթացել են այդ հարցում,
Այն աշճանպղծությունը իրանց համար սովորական էր, որ հիշում եք ինչ եղավ։ Երբ որ այդ Սոդոմի կործանումից փրկվեցին, նրանք որոշեցին, որ զավակ ունենան իրանց հորից։ Ես մտքով անցավ այդ կեղտոտությունը։ Բայց այդ բան չէր, ասենց ասես պատահական չէր, չկարծեք թե դա ուղղակի քաջություն հավաքեցին ու ասեցին բեր սենց անենք էլ ճար չկա։ Չէ, այդ բանը բնակավայրը, տեղը, որտեղ իրանք ապրում էին, այդտեղ այդ կյանքն էր։ Այդ կեղտոտություններով լցված էր ու սովորական բան էր։ Այսինքն, երբ որ մարդը տենց ընտրություն է կատարում, այո, իր ընտանիքի համար է պետք է հաշվար կանի։ Իր օրինակի համար զավակը, ասենք, այդ միջավայրում, այդ տեղում, որ պիտի մեծանա, ինչ միջավայր է, ինչ տեղ է։ Ոմենակ լավ ուտելը չի, ոմենակ լավ հագնելն ու ես իմ ինչ-որ միջոցներ ապրելակերպ ապրուստի ունենալը չի, երեխա եմ մեծացնում։ Ինչ, ասենք, հետևանք կունենա, ազդեցություն կունենա այդտեղ մեծանալը, ապրելը, այսպես ասեմ։ Թող Աստված օրհնի մեզ ուրեմն, սա էլ այո կա, որ մենք իրոք հանկարծ այդպիսի հարցերով Հովտի ընտրություն չկատարենք։ Մենակ նյութականը ցես չնայենք, այլ կան շատ ավելի կարևոր դրանից բարձր բաներ, որ սա մեր աչքի առաջին պիտի լինի։ Եվ առաջերտին սա Աստծո կամքը լինի, Աստված մեր հետ լինի։ Մեկ ուրիշ տեղ էլ այդպիսի բան կա, եթե հիշում եք, 14-րդ գլխում արդեն հենց այդ պայից մի փոքր նկարագրեցի, որ Աբրամը հաղթեց թագավորներին, հետ վերցրեց այդ թագավորների զավթած բոլոր ունեցվածքը, գերեվարված բոլոր մարդկանց հետ բերեց եւ գրված է, որ հիշում եք Ծննդոց 14-րդ գլուխ 21-ից 34 խոսքերն են, ես այդքանը չեմ կարդա, բայց պատմեմ, որ Սոդոմի թագավորը նրան ինչ արեց, դիմավորեց եւ առաջարկ արեց, ասեց դու վերցրու քեզ այդ բոլոր ունեցածը, ինչ որ ասենք թեկուզ մերն ա եղել, թշնամին վերցրե տարել էր, հիմա դու հետ ես վերադարձել, բայց թող քեզ մնա, պահիր քեզ, մենակ այն մարդիկ, որոնք իմն են եղել, այսինքն այդ թագավորության մարդիկ են եղել, վերադարձրու ինձ։ Որ նայում ես իրավունքի տեսակետից, իրոք Աբրահամը ինքը չէ, հաղթել էր, դա արդեն տարել էին։ Դա կարելի ասել այդ մարդունը չէր, այդ թագավորինը չէր։ Այդ ունեցվածքը։ Ով հաղթեց նրանն էր դարել։ Աբրահամն նրանցից էր վերցրել, կարող էր պահել, բայց ինքը հեռու էր մտածում։ Այմես իր սրտում չկար այս բանը, որ գայթակղվեր հարստության հանդիպելիս, ունեցվածքի ձեռբերելու հնարավորությանը հանդիպելիս, էլ հաշվարկ չաներ, լավ հնարավորություն է հարստանալու հարստանամ։ Էլ տիրոջ վրա հաշվարկ չաներ, չմտածել լավ, էսի տիրոջ կամքն է կամ էսի արդյոք տիրոջս փառք կբերի, թե չէ։ Այլ ինքը նախանձավոր էր Աստծո համար, իր խոսքերը հետաքրքիր էր, չէ, որ ինքը ասեց, ուզեմ կարդամ, ասում է, եւ Գնայք ես համարը սխալ ասացի, 14-րդ գլուխ 21-ից 24 խոսքերը, 34 եմ ասել։ Ասում է, ես Սոդոմի թագավորը ասաց Աբրահամին, մարդիկ ինձ տուր եւ ստացվածքը դու առ քեզ համար։ Եվ Աբրահամն ասաց Սոդոմի թագավորին, ես բարձրացնում եմ իմ ձեռքը դեպի Եհովա բարձրյալ Աստվածը, որ Տեր է երկնքի եւ երկրի, որ մի թելից մինչև կոշիկի կապը մեկ բան վեր չեմ առնի, ինչ որ քոնն է, որ չասես թե Աբրահամին ես հարստացրի։ Բացի այն ետասարդները, որ կերել են, եւ բացի այն մարդկանց բաժինը, որ ինձ հետ գնացել են, այսինքն աների եւ եսքողի եւ մամփրեի, թող նրանք իրենց բաժինը առնեն։ Տեսակ ինչ ասեց։ Ինքը էս էր մտածում, այո, որ ապագայում որ հարց առաջանա, որ հենց այդ մարդիկ կասեն, որ օրինակ Աբրահամը պարծնա իր Տեր Աստծով։ Խոսի, որ Աստված ինձ հետ է, Աստված ինձ օրհնել է, Աստված է ինձ տվել։ Բերանին կգան ինչ որտեղ, չէ՞, կասեն, «Տո ինչ Աստված»։ Մեր ունեցածը գնացիր առար, հաղթեցիր թեկուզ, բայց մեր ունեցածը վերցրեցիր, հարստացար։ Այսինքն Աստված չէր փառավորվի։ Ես տեսել եմ, ասենք, այդպիսի դեպք, որ մարդուն, ասենք, մարդը անդադ նեղության մեջ է հավատացյալ մարդ, մեկ էլ օգնում են, ինքն էլ ասում է փառք ասում, ինչ որտեղ հասկանում ես ինչի ինքը ասես փառք ասում, բայց ամենայն դեպս այդքան շատ բանը օգնությունը մեկ էլ նայում ես իր հարազատ մարդը, որ օգնում է, մեկ էլ հետևից ասում է, մարդ, ինչ փառք ասում, ինչ Աստված, մենք օգնում ենք, Աստծուն է փառք տալիս։ Սենց։
տեղեր կա, իրավիճակներ կա, մարդը նորից եմ ասում, ամեն ինչ, թեկուզ, այո, բարի լավ հնարավորություն է, կարծես թե կարող մարդը մտածի, էսի անգամ Աստծոց օրհնություն է, այս պիտի նայի, ոնց որ ասես Աբրահամի նման, Աստծո նախանձով հաշվարկը անի, արժե, պետք է, հետագայում խնդիրներ չեն առաջանա, երեսով չեն տա, Աստծո փառքին, արդյոք ես կարամ բերամ բացեմ փառտամ Աստծուն ես մարդկանց մոտ, դե գուցե էսի մի հատ անենց իրավիճակը, հիմա անենց քայլա, որ հետագայում ես կամաչեմ, իրաց մոտ Աստծուն փառավորեմ։ Այդ իրանց կատարած քայլը ինձ ծեր ասած բերանս փակել կտա։ Աստված օրհնի մեզ։ Ծննդոց 23-րդ գլխում այսպիսի բան նորից եղավ, ես ուղղակի կպատմեմ նորից հիշում եք մահացել էր Սառան Աբրահամի կինը եւ երբ որ Աբրահամը ասենք խնդրեց խոսեց այդ ժողովրդին որտեղ ինքը օտարության մեջ էր ապրում գրածակետի որդիները կային այդ ոնց որ ասած օրը եւ ինքը ասեց ինձ գերեզմանի տեղ տվեք իմ կնոջ համար ես պիտի առնեմ եւ ասում է իրանք առաջարկեցին ասեցին դու մեր մեջ մեծ իշխանավոր մարդու հենց այդպես ասեցին մեկի նման ես ամոթ չի քեզ պիտի այդ մի փոքր տեղը ոնց որ ասած վաճառենք որտեղ ուզում ես վերցրու քո կնոջն էլ թաղի ինքը ասեց տեղը որն էր եւ ասեց չէ ես ասենց ասած լիքը գնով դա ինչ կանեմ կգնեմ անգամ վկաների առաջ այդ մարդուն որ սեփականություն էր այդ այրը որտեղ պիտի թաղեր ասես քեզ նվեր եմ տալիս ասես չէ քո ասած գինը որոշիր հենց քո ասած գնով ոչ թե ես կիչցնեմ գինը այլ քո ասած գնով հենց վերցնում ու այդպես էլ եղավ տեսնում եք այսինքն էլի տեսնում եք Աբրահամը հերու նայող մարդ էր Աստծո նախանձավոր Աստծո համար հաշվարկ անող ուշադիր էր որ իր քայլերը այնպես չանի որ նսեմացնի Աստծո փառքը Նաև հետաքրքիր է խոսում Ծննդոց 21-րդ գլխում Աբրահամի մասին ինչ էր կա այստեղ էլ մի մեծ զոհաբերություն Աբրահամը արեց մենք հաճախ խոսում ենք Իսահակի զոհաբերության մասին չէ որ իրոք դա մի քայլ էր որ ապացույց դրեց որ Աբրահամի համար Աստծուց մեծ չկա մեկը անգամ իր որդին խոստումունքի որդին, որ շորով շատ ուրախացած էր, հրճված էր, ապրում էր շատ ուրախություններ, միևնույն է, երբ որ պահ եկավ, ասենց հրամանը եղավ Աստծուց, որ պիտի զոհաբերություն անես, տեսնում եք այդ խոստումունքի որդին էլ դրեց զոհասեղանին եւ պատրաստ էր զոհաբերություն անելու Աստված չթողեց։ Բայց կա մի հատ էլ զոհաբերություն, որ քիչ ենք բանանում, ուղղակի այդ կարգի զոհաբերություն չէր։ Նա էլի որդի կարելի ասել հանուն Աստծո կամքի նա մի որդուց էլ հրաժարվեց Իսմայելը Դու գիտեք Իսմայելը իր հարազատ որդին էր ճիշտ է Հագարից ծնված Սարայի իր կնոջ աղախնից ծնված բայց իր հարազատ որդին էր իր ջիգերն էր ինքը ուրախություն ուներ Իսմայելի համար անես չէր որ ինքը նայում էր օրինակ ասած Գուցե մենք շատ ժամանակ կարդում ենք Սուրբ Գիրքը, քանի որ գրված է Հագարից է ծնված, մեր աշկին միշտ խորթային քերված է։ Աբրահամը մար խորթ չէր, հարազատ զավակ էր։ Եվ ինչ կատարվեց գրված է 21-րդ գլուխ Ծննդոց 9-ից 12-րդ խոսքը կարդամ ձեզ համար։ Եվ Սարան տեսավ, որ Եգիպտացի Հագարի որդին, որ ծնեց Աբրահամի համար, ծաղրող էր։ Եվ ասաց Աբրահամին. Դուրս արա այս աղախինին եւ իր որդուն, որովհետեւ այս աղախնի որդին ին որդի Իսահակի հետ ժառանգ չպիտի լինի։ Եվ այս բանը Աբրահամին շատ դժվար երևաց իր որդու պատճառով։ Եվ Աստված ասաց Աբրահամին. Թող աչքի դժվար չերևա քո տղայի եւ աղախնի համար։ Ամեն ինչ որ Սառան քեզ ասել է, նրա խոսքը լսիր, որովհետեւ Իսահակով է քեզ համար սերունդ կոչվելու։ Եվ աղախնի որդին էլ ասկ շինեն, որովհետև քո սերունդն է նա։ Եվ Աբրահամը առավոտ կանուխ վեր կացավ, եւ հաց եւ մեկ տիկ ջուր առավ եւ Հագարին տվավ, եւ նրա ուսի վրա դրավ եւ տղան էլ տվավ ու արձակեց նրան։ Եվ նա գնաց, Բերսաբեի անապատում մոլորված ման էր գալիս եւ այլը, խոսում է թե նրանց հետ ինչ եղավ, այսինքն Հագարի եւ Իսմայելի հետ կապված,
Բայց հարցը սա, որ տեսնում ենք, իրոք նորից պահ եկա, որ Աստված պահանջ դրեց, հենց որ պիտի Իսմայելը Իսահակի հետ չմեծանա եւ նրա այդ ժառանգություն պիտի չկիսի։ Այն սերունդը, որի մասին ոնց որ ասած խոստմունքի սերունդ, որով պիտի Աստված իր որոշած իրականացներ, հիշում եք, Աբրահամին այս խոստումն էր տրված. Քո, չէ, սերունդով պիտի երկրի բոլոր ազգերը ինչ անեն, օրհնվեն։ Այսինքն մեկը պիտի լինի քո սերունդից, որի անունով բոլորը պիտի օրհնեն։ Հանուն նրա Աստված բոլորին պիտի օրհնի։ Գիտեք ով է։ Քրիստոսն է։ Բայց ինչեւ որ պիտի Քրիստոս ասներ, չէ, պիտի լիներ Իսահակ, պիտի լիներ Հակոբ եւ այլը։ Եվ ոնց որ ասած այդ խոստմունքի ժառանգորդ համարվում էր Իսահակը։ Իսմայելն էլ ծաղրող էր գրված է։ Հենց էսի անհանգստացրեց Սարային, ասես չէ, նրանք իրար հետ պիտի չմեծանա եւ նա պիտի վանչանի։ Հավասար չկանգնի Իսահակի, չէ՞, այդ ու Տերն էլ ասեց ինքը որ ասում է լսի։ Զարմանալի էր, ինչ է լավ, այսինքն զարմանալի որ տեսնում եք իրոք Աբրահամը Աստծո մարդ, խոնար մարդ, որ պատրաստ էր հանուն Աստծո կամքի ամեն զոհաբերության։ Եվ տվեց աղախն ու ձեռը իր զավակին եւ մի քիչ ջուր, մի քիչ հաց տվեց ու գնացեք։ Ուր կեթակ։ Ճիշտ է, Աստծո խոստում կար, Տեր ասեց, ես նրան էլ կօրհնեմ, որովհետեւ քո զավակն է։ Բայց ինքը կարելի ասել զավակից հրաժարվեց։ Նորից ոնց որ ասած թող Աստծո կամքը լինի, էս է իր միտքը։ Նախանձավոր Տիրոջ համար ուշադրություն դարձեք, Տիրոջ ծրագրի խնդիր էր դրված։ Ոնց որ իր միտքը էս էր, եթե մի բան կարգիլի իմ Աստծո ծրագիրը իրականանալու, եթե դա անգամ իմ հարազատ զավակն է, ես նրանից էլ եմ հրաժարվում։ Չէ, այդ հարցն է դրված, ասեց նա պետք է ժառանգորդ լինի։ Իսմայելին հանի։ Նա արխարկել կա, խնդիրը։ Եվ Աբրահամը հոժարվեց։ Իսկ տեսնում եք նորից ինքը անհանգստացած, նախանձավոր Աստծո ծրագրերի համար, Աստծո փառքի համար, Աստծո համար։ Եթե Տերը որոշել է այս բանը լինի ու խանգարող բան կա, խանգարող բանից հրաժարվում եմ։ Այդ խանգարողն է շատ հարազատ ու թանկ բան է իր համար։ Թանկ անձեր։ Իհարկե, հենց էս էլ, ասենց ասեմ, Տիրոջից մեծ օրհնություն է ժողովուրդ ջան իր համար, ասեմ, հետագային որ տեսնում ենք, ասենք, Աբրահամի վերաբերմունքը, ավելի ճիշտ կներեք, Աստծո վերաբերմունքը Աբրահամին, տեսնում ենք շատ բարեկամ, մտերիմ, հարազատ եւ երբ որ ծրագրեր էլ կար, որ ասենք անգամ ինչ որ մասով Աբրահամին չէր վերաբերում, Աստված էլի կիսվում էր հետը տեղեր կա, չէ՞։ Հիշում եք Սոդոմ Գոմորի կործանման պահը։ Աստված ճանաչում էր Աբրահամին, որ իր բանի համար, ասենց ասած, իր համար նախանձավոր մի մարդ, մեկ, երկրորդն էլ նաև էս բանում, նախանձավոր իր ընտանիքի համար, որ ընտանիքը Աստծո ընտանիքի վրա, իր զավակների վրա, սերունդի վրա Աստծո ծրագիր իրականանա։ Որը տեսեք ինչ վկայություն է տալիս Տերը Աբրահամի մասին, Ծննդոց 18-րդ գլուխ 16-ից 19 խոսքերում։ Սա այն բան էր, որ Աստված այցելեց Աբրահամին, խոստումը եղավ, որ մյուս տարի այս ժամանակ որդի կծնվի քեզ, հետո շարունակում էր ճանապարհը, պիտի գնար, չէ, Սոդոմ Գոմորի հետ կապված հարցերով։ Եվ ինչ ասում, ասում է, եւ մարդիկ վեր կացան այնտեղից եւ ուղևորեցան դեպի Սոդոմ եւ Աբրահամը նրանց հետ գնում էր, որ նրանց ճանապարհ դնե։ Եվ Եհովան ասաց. «Միթե ես Աբրահամից ծածկող եմ ինչ որ անելու եմ։ Ըստ որում Աբրահամը մի մեծ եւ զորավոր ազգ է լինելու, եւ երկրի բոլոր ազգերը նրանով օրհնվելու են, որովհետեւ ես ճանաչեցի նրան, որ իր որդկանց եւ իրենից հետո իր տանը կպատվիրե, որ եւ նրանք Եհովայի ճանապարհը կպահեն, արդարություն եւ իրավունք անելու համար, որպիսի Տերը Աբրահամի վրա բերե ինչ որ ասել է նրան, եւ Տերը ասաց։ Տեսեք, Տերը գործ ուներ անելու երկրի վրա Սոդոմի Գոմորի հետ կապված, ու այդ մասին ասեց. «Միթե ես Աբրահամից պիտի ծածկեմ, չասեմ նրան»։ Իսկ տեսեք Աբրահամը ինչքան պատվական մեծ իր առաջին, որ Տերը ոնց որ ասաց, ես իրանից չեմ ծածկելու, ինչ որ ունեմ անելու, իրան պիտի հայտնեմ։
Բայց պատճառը ասեք, որովհետև, տեսեք, որովհետև ես ճանաչեցի նրան, որ իր որդկանց եւ իրենից հետո իր տանը կպատվիրե եւ նրանք Տիրոջ ճանապարհը կպահեն, արդարություն իրավունք անելու համար, որպեսզի Տերը Աբրահամի վրա բերե ինչ որ ասել է նրան։ Այսինքն Աբրահամը գնահատվեց սրա համար, որ Աբրահամը նախանձավոր իր տան համար, իր տունը Աստծուն պաշտի, Աստծուն փառավորի։ Ասում ես Աբրահամին ճանաչում եմ, ինքը կպատվիրի իր տանը, իր տան համար ուշադիր կլինի, իր զավակներին կսովորեցնի, որ իմ ճամփեքը պահեն, բայց դա հենց ինձ չի նայ, ուղղակի միայն ուշադրություն դարձեք։ Միայն սա չի, որ դա անում էր, որպեսզի իր զավակները հնազանդ լինեին Աստծուն եւ Աստված էլ, ասենք, օրհներ նրանք չեթային չկորեին։ Կորուստի հարց չէր մենակ, Աստծո ծրագրի հարց, ասում, որ ես էլ իմ խոստացածները ինչ անեմ, նրանց վրա իրականացնեմ։ Իրականության մեջ մենք գիտենք, խոստումը տեղեր չէ պայմանական է։ Ճիշտ է, եկավ պահ երթում կատարվեց այս հարցում, բայց դեռ այստեղ խոստումներ։ Այսինքն խոստումը մարդու հետ կապ ունի այն առումով, որ մարդը խոստումի եղած պայմանը եթե կատարի, այն ժամանակ խոստումը կկատարվի նրա վրա։ Խոստումի պայմաններին նազանդվելը կարևոր է, որպեսզի Աստված էլ իր որոշածը իրականացնի մարդու վրա։ Ասում եմ, Աբրահամը նախանձավոր էր, որ Աստված որոշել է, խոստացել է այս բանը անի, իր սերունդին հետ ընենց վարվի, խոսի, իրանից կախված անի, որ այս սերունդը հնազանդ գնա, Աստված էլ իսկապես օրհնի իր որոշածը անի։ Էլի նախանձավորություն Տիրոջ համար, Տիրոջ ծրագրերի համար։ Իհարկե լավ օրինակ է մեզ համար, որ իրոք մենք էլ մեր տների համար նախանձավոր լինենք։ Առաջի հերթին բնական է, մենք նախ մտածում ենք մեր զավակները փրկվեն, չէ՞։ Մեր հարազատները փրկվեն օրինակ։ Բայց նաև էս պիտի լինի։ Ինչու իմ զավակը, իմ հարազատը, ասենց իմ ընտանիքի անդամը այն անձը չլինի, այն անոթը չլինի, որով Աստված երկրի մեջ իր ծրագիրը իրականացնի։ Ես չեմ ասում, որ այս կարգի խոստում, որ Աբրահամը ունի, ամեն մեկս ունենք, չէ, բայց ամեն մեկիս համար էլ այո, Աստված, այս մեր նախանձավորությունը պետք է լինի սա, որ Աստված այո, գործեր ունի, թող իմ որդիների, իմ ընտանիքիս միջոցով դա լինի։ Իսկն խոնար լինեն, հնազանդ լինեն, լսող լինեն, Տիրոջ գործերն ու ծառայություններն են նրանց, ասենք, միջոցով երևա երկրի մեջ։ Ես նախանձավորն եմ, որ իմ երեխուց մեծացնեմ, օրինակ, այնպես, որ նա ծառայի Տիրոջը, ոչ միայն ուղղակի փրկվի, կորուստից ազատվի, այլ Աստված իր ծրագրեր իրականացնի նրա միջոցով։ Սրա համար բնական է, մենք հիմա մանավանդ այս ժամանակների մեջ մենք շատ աշխատող պիտի լինենք, ուշադիր պիտի լինենք, մեզանից կախվածը պիտի անենք, չենք ասում սա պայմանավորված է մենակ մեր աշխատանքով, կավլիցի, բայց շատ բաներ այո մեզանից է կախված, որտեվ եթե մենք մեր գործը չանենք մեր ընտանիքներում, մեր զավակների հետ կապված այդ նախանձավորությամբ, որ իրոք նրանց պատրաստենք Աստծո համար։ Աշխարհը չարը իր ասենց մեծ ծրագրերով դու չանես ինքը անում է, որ ոնց ասած փչացնի, ապականի, ամպիտան դարձնի Աստծո համար։ Թող Տերը օրհնի մեզ, որ մենք դա այդ հարցերում ուշադիր լինենք։ Հիմիկվանից ոնց որ ասած այն դրվածքը դնենք կամ այն ուշադրություն դարձնենք, այն աշխատանքը տանենք, որ նրանք մեծանան Աստծո համար։ Նրանց համար Աստծո չափանիշները հարազատ լինեն, սիրելի լինեն, որ ոնց ասած իրանց աչքին անարգված լինի աշխարհը, աշխարհի ցանկությունները։ Եվ թող Տերը օրհնի մեզ, որ իրոք որպես հայրեր, ոնց որ Սուրբ Գիրքն է ասում, Հովհաննես Մկրտիչի համար ասում էր, հայրերի սրտերը դեպի որդիները, չէ, եկավ դարձնելու, մեր որդների վրա լինի հենց այդ նախանձավորությամբ, Աստծո նախանձով։ Թող Տերը օրհնի մեզ։ Կուզեմ, որպեսզի մենք այս հարցերում, որ լսեցինք, մեզ համար, մեր անձերի համար աղոթք անենք եւ խնդրենք Տիրոջը, որ Աստված օրհնի մեզ, որ մենք իր համար նախանձավոր մարդ լինենք, իր կամքի, իր ծրագրի կատարման համար պատրաստ թողնելու, զոհաբերելու, հրաժարվելու ամեն բանին, որ կարող պատճառ դառնա, որ արգելվի Աստծո փառքը կամ Աստծո կամք չկատարվի։ Այդ պատրաստությունը, ընտրությունը որոշում ունենանք։ Աղոթք անենք։